այս ցորենը երկար ճանապարհ է կտրել, որ հասնի Հայաստան։ Վերականգնելու հազարամյակների ավանդույթ է։ Մաշտոցի ծննդավայր Հացեկաց գյուղից ուխտավորները օշական են բերել մի պարկ ցորեն, ջուր և հող։ Ցորենը պետք է ալյուր դառնա, ալյուրը լավաշ, 36 հատ, Մաշտոցյան Այբուբենի տառերի քանակով։ Այսպիսի ավանդույթ է եղել մինչև հայոց ցեղասպանությունը, երբ այսօրվա Թուրքիայի տարածքում գտնվող Հացիկը դեռ գյուվեն չէր դարձել։ Երբ որ Հացեկացը հայաբնակ էր, այնտեղից ամեն թարգմանչած տոնի օրը 36 լավաշ են ուղարկել, տառերի մեր թվով լավաշ են ուղարկել օշական հացեկացիները, այդպես կապ է եղել։ Մենք որոշեցինք այնտեղից ցորենը բերել, այդ ավանդույթը վերականգնել, այստեղ անպայման ցանելու ենք այդ ցորենը, դրանից ալյուր ենք ստանալու եւ ամեն թարգմանչած ուխտի օրը պարտադիր 36 հաց բաժանվելու է լավաշ, բաժանվելու է Մաշտոցի եկեղեցում, որ այդ ավանդույթն էլ փորձենք վերականգնել։ Օշականցի Արփին ու Վարդը դեռ մանկության տարիներին էին որոշել գնալ Հացեկաց։ Նրանք եղել են Գրերի գյուտի տեսիլքի քարանձավում, ամեն տեղ, ուր ոտք է դրել մեծ ուսուցչապետը։ Յուրաքանչյուր օշականցում մանկության երազանք է լինել Հացեկացում, գնալ Մաշտոցի Գրերի գյուտի հետքերով։ Եվ այդ մանկության երազանքը ավելի նյութեղեն, այսպես նյութականացավ, ավելի շոշափելի դարձավ այն ժամանակ, երբ որ ես ձեռք բերեցի օշականի պահպանված ամենահին տունը եւ որոշեցինք այդտեղ թափ տալ օշականի պատմության փոշին, այդտեղ վերականգնել այն ինչ որ մենք մոռացել ենք ցավոք սրտի։ Ուխտագնացությունը վավերագրած ռեժիսոր Արտակ Ավդալյանը ափսոսում է, որ դրախտ էրգրից մենք մեզ զրկել ենք։ Մի շատ լուրջ ապրում, որ դա կորուստի ապրումներն են, որ մենք գնացել ենք Հացեկաց, որտեղ հայից ոչ մի հետք չի մնացել եւ ես չեմ կարող մեղադրել ոչ քրդին, ոչ թուրքին, ես մեղադրում եմ միայն ինձ, միայն մեզ, որ մենք ոչինչ չենք թողել այնտեղ մեր համար, մենք թողել ենք թշնամու համար։ Ես չգիտեմ այնտեղ ավելի շատ լացել եմ, թե ծիծաղել, թե ժպտացել, ես չգիտեմ, որովհետեւ մի րոպե դու լացում ես, հոնքուր լացում ես, հաջորդ վարքյանին ժպտում ես, մեկ է բավականություն ես ստանում, մեկ էլ այդ կորցրածի ցավն ես զգում, իսկապես սրտով, մռմռով զգում ես այդ ցավը։ Հայը տանն է զգում իրեն Հացեկացում, պատմում են ուխտավորները։ Սամոսատ, հայոց Այբուբենի տեսիլքի քարանձավ, ամին։ Այդ հողը ինձ ձգեց, ես զգացի, որ ես իմ արմատները այդտեղից է, իմ պապը մշեցի է, ես զգացի ամեն ինչ ինձ հարազատ էր, ամեն ինչ, ես զգացի, որ եկել եմ տուն։ Հացեկացում կա հայի լույսը, Հացեկացում կա Մաշտոցի էներգետիկան, որ մինչև այսօր մնացել է, ինչքան էլ այնտեղ քուրդ ապրի, գնում ես ու քեզ հարազատ ես զգում, օտարություն չես զգում այնտեղ։ Արտակի, Տիգրանի, Արմինեի, Գևորգի, Նորայրի, Բորիսի, Վարդի ու Արփիի ճամփորդական ֆիլմը նոր ուղի է դեպի Արևմտյան Հայաստան ու նաև նոր հույս։ Թող այս ֆիլմը լինի ճանապարհ այստեղից Հացեկաց Արևմտյան Հայաստան եւ այնքան ժամանակ մինչև վերջնականապես էլ մեր երկիրը դառնա մերը։ Ուխտնի Մաշտոց։ Զարհի Սահակյան, Տիգրան Գասպարյան եւ Անի Ղանդիլյան, Հայլուր։